Mamy cyk. To styk. Pane Bryszczo. Pane Bryszczo. Lawczym stałuk se zlawci. A chórzaka zlawci. Ołoku nam, problemu nam stałuk se Bryszczo. Karawa jelkielu co? Czy? Miś pesek samo, ale na chacie aż się nicie kutu, on cek samo. Sorak on martwan spes. Angis, Norman. Asek na chacie aż się? Mierku. Ja czeka, zły mu tu dzwadzech. Ha, ja mu tu Mikhani, Lawaszów, Ryszkatan, Jerszyk, a ty tu mu tu mem. I tu? Eti nacha czasie. Czasze? Czasze, a wyle naw. Szad naw. Fazanów tolme mu tu, borsze mu tu, ampotem chmum, na wed, mi wedru chmum, z szatem zilem krachce. Ons het so 'n kisk trik ինչպես է? Անտրիկն արդեն հանգիստ բաները մտում, ասենք մի 4-ը պիցա է մտում։ Հա։ Սոխով։ Հա։ Չաշ, ինչ կա չկա տուն ու ուտում եմ։ Բրիշը քունս որ չտանի, հակուտ եմ համատար սիրում եմ։ Տոզը, տոզը։ Ուրեմն լսեք ասեմ ինչ տանեք։ Ինչ տանեմ բրիշը։ Դիետա տիպահեք։ Դիետա ինչա։ Ты ամենի չափավոր ուտվի, օրինակ ասենք մի բաժակ թե, մի հացու, ասենք թեթև մի ափսե ճաշ, երկրորդը մի փոքր կամպոտ, ասենք երրորդը թեթև պտի արդիք։ Հա, այո։ Մերսի, բժիշկ։ Խնդրեմ, հաջողություն։ Մերսի, ստեսյան։ Հաջողություն։ Լավ, շուտ կնաց։ Ես մարդ ինձ էր կուտեր։ Բրիշ ջան, այդ քո ասածները ուտելուց առաջ պիտի ուտեմ, թե հետո։